վասեց բանը, ձեր երախտության ձայնը զայլեքներս տարավ, անջատեք, չեն կարո մեր եխես քնածա, հարցրեցին որտեղից է, թե կես թեման մի անգամից, վասարճարանում նստած ձայնը չեմ, ես իմ դիմացինի ձայնը չեմ կարում լսեմ, վրես ազդում եք ես ձեր ռոք երաշտությունով, ռազմա հայրենասիրական երաշտությունով, ավոպշում անջատեք, չիտեմ ես ինչ, հանգիստոնով, բանով ճանապարհեցին, ճանապարհել, գնաց մի 20 րոպե չանցավ, նորից եկավ, արդեն մենակ չեկավ, իրեք հոգու հետ, երկու հոգի էլ հետը բերեց, ու ավելի կոպից է, ձերքերով, թավդալով, բանով, անջատեք կտամ, կջարդեմ ես ձեր սաղեղաշ չեղացը ստեղ, ձեզ ներքին գործերը անգամ չի կարա փրկի, բան, այդ պահին լրագրողներն էստեղ էին, մեծամասամբ շատ լրագրող կար էստեղ, մի անգամից որ կամերաները իրա վրա թեքեցին նկարելու թե ով ինչ ա ուզում ասած ծնի, իջավ բեմա արտակից ներքև ու խոսալով հետում էր, ընդեղ ներքևը ոստիկաններն արդեն եկան, թե ինչ ա պատահել, ասացին որ սպառնալիքները անջեստում, ասում կտամ, կջարդեմ, չգիտեմ ես ինչ կանեմ, ոստիկաններն ասացին հանգիստ դուք ձեր ակցիան անցկացրեք, իրանք էլ ձեզ չեն ոստիկանը ու ճանապարհեցին. Այսինքն ըստ ձեզ սադրիչներ են, սադրիչ է եղել այդ մարդը։ Միանշանակ սադրիչ էր, որովհետև Դավիթը մոտիկացավ, ասում է, ինչով են խանգարում ձեզ, ասում է, երեխես չի կարում քնի, հարցնում են երեխեդ որտեղ, ասում է, դե ես սրճարանում նստած դիմացինիս խոսածածը չեմ լսում, այն կողքն եմ ապրում, ու անընդհատ նույն թեման վռասնում էր, այնքան որ նա դուք ինձ խանգարում եք, անջատեք ձեր երաշխիությունը, դե ժեկտամ ջարդու քշուր կանեմ ամեն ինչ։ Ինչ ներկայացավ ով։ Ներկայացավ։ Խանգացի են որ խանգարում եք ուղը։ Դուք ինչպես պատասխանեցիք։ Շատ հանգիստ կերպով ասել ենք որ սա գերակշայի համար տարվող ակցիա է, մենք օրենքի սահմաններից դուրս չենք, առավոտյան ժամը 7-ից շուտ չի, երեկոյանն էլ 23:00-ից ուշ չի, որ մենք ոչ մեկին չենք խանգարում այստեղ։ Հոսքանությունը դրանց նշացեց որ մենք օրենք, մենք ձեր ամենը լրիվ օրենքի շրջանակներն ենք։ Այստեղ ոնց նկատեցին, որ Սրկոպիտ ասաց, իրանք տեսակ ապրումից է։ Այո, ու անընդհատ իրանք խոսք իրանցն էին փնտրում։ Այո, գալիս են տարբեր հարցերով, չգիտեմ, երեխես չի կարում քնի, սրճանում նստած են դիմացիններ չեմ լսում։ Ուսած ցանիթ այդ բաներ, ու սպառնալիքը որ կտամ կջարդեմ, կակեբեն չի փրկի, ես չի փրկի, մրցակը չեմ փրկի, ես այսպես